Հայաստանի ազգային ագրարային համալսարանում բացվեց անօթաչու թռչող սարքերով, երկրատեղեկատվական համակարգերով, հեռահար զոնդավորման սարքերով ու համապատասխան ծրագրակազմերով հագեցած Ճշգրիտ գյուղատնտեսության կենտրոն։ Ճշգրիտ գյուղատնտեսության կենտրոնի անօթաչու թռչող սարքերի լաբորատորիան ստեղծվել է Եվրոմիության ֆինանսավորմամբ իրականացնող EU-GAIA ծրագրի աջակցությամբ ավստրիական զարգացման համագործակցության գրասենյակի շնորհիվ, եւ այստեղ նաեւ շատ կարեւոր է եղել մասնավոր հատվացի ներդրումը, կոնկրետ մեզ օգնել է նաև Farm Credit Armenia Universal Վարկային կազմակերպությունը։ Միջազգային կառույցների եւ գործընկեր կազմակերպությունների ֆինանսական ու տեխնիկական աջակցությամբ ստեղծված այս կենտրոնը կնպաստի բարձր տեխնոլոգիական լուծումներ ներդնել Հայաստանի գյուղատնտեսության ու ագրարային կրթության մեջ։ Մենք խթանում ենք նորարարական լուծումների ներդրումը։ Առաջին հերթին կարևորում ենք աջակցությունը վստահելի, արդյունավետ գիտահեն գյուղատնտեսության զարգացումը Հայաստանում եւ նույն ժամանակ պաշտպանելով շրջակա միջավայրը։ Սա խոսում է Հայաստանի, Եվրամիության և Ավստրիայի հաջող համագործակցության մասին, որի արդյունքում այսօր այստեղ բացեցինք անօթաչու թռչող սարքերի լաբորատորիան։ Անօթաչու թռչող սարքերի լաբորատորիայում ուսանողները գործնական դասերից բացի իրականացնեն ուսումնահետազոտական աշխատանքներ։ Կենտրոնում կվերապատրաստվեն ու մասնագիտական խորհրդատվություն կտրամադրեն ֆերմերներին ու գործող մասնագետներին։ Էկոնոմիկայի փոխնախարար Արման Խոջոյանի խոսքով, Խելացի գյուղատնտեսության գործիքակազմին տիրապետող մասնագետների պահանջարկը մեծ է։ Ճշգրիտ գյուղատնտեսությունն ուղղակիորեն անդրադարձի ունենալու արտադրողականության, արդյունավետության, ինչպես նաև ռեսուրսների արդյունավետ օգտագործման կառավարմանը, որը հիմնական ուղենիշներից է գյուղատնտեսության ռազմավարության։ ԿԳՄՍ փոխնախարար Թրչունյանի խոսքով զարգացած նորագույն տեխնոլոգիաների կիրառությունը գյուղատնտեսության մեջ կբերի ռեսուրսների խնայմանն ու արդյունավետության բարձրացմանը։ Ինչպես կրթության, նորարարության, այնպես էլ արտադրական եւ հետազոտական նպատակներով նմանատիպ կենտրոնների լաբորատորիաների բացումը գրավչությունը կբարձրացնի ագրարային համալսարանի եւ ագրարային կրթության։ Ագրարային համալսարանում մագիստրոսական մակարդակում արդեն գործում է Ճշգրիտ գյուղատնտեսության մասնագիտական ծրագիրը, իսկ սեպտեմբերից այն կմեկնարկի նաև բակալավրիատում։ Ծաղկանուշ Միրզոյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր,